շարժվեցին ուրարտուի ֆուտբոլիստները եւ դա որոշակի վտանգ ստեղծել է։ Իվո ներքևից հարված է, լավաց։ Սա ամենևին էլ ակնարկ չէ, որ ուրարտուն այսօր հարումը, որը պետք է անել Նոայի ֆուտբոլիստերին, արագ որոշումներ չկայացնելն է։ Տարելիս գրում է Նոան, տանգավոր է եւ նորից փակ Կարդ 11 մետրանոց, կարդ 11 մետրանոց, նշանակեց մրցավարը։ Լիսները այդ 11 մետրանոցին արժանի է, իմա եվս մեկ անգամ տեսնենք, այո, ձերքին դիպավ, ընկած դիրքում, արդարացի է, որ 11 մետրանոց ամեն դեպքում կա։ Մաքսիմ Մայրովիչն է գնդակի մոտ, ույլ է տարիս մրցավարը, արված և գնդակը դարպասում է 1-0, որքան էլ գուշակեց արվացի ուղությունը Արսեն Բեգլարյանը, Մաքսիմ Մայրովիչը շատ լավ էր հաշվարկել և կարողացավ դիպուկ գտնվել։ Այս գոլը հասունանում էր, եկեք անկեղծ լինենք, վաղուց արդեն ուրարտուի ֆուտբոլիստները չափից ավելին էին թույլ տվել մրցակցին և մրցակցի կարգն էլ հաշվի առնելով, իհարկե պետք է գար այն պահը, այն վարկյանը, երբ Նոան օգտվելու էր մրցակցի անկազմակերպ և չափազանց իներթ խաղից։ Այս գոլը իհարկե ավելի ակտիվ է դարձնելու հանդիպումը, ավելի շատ ենք մենք տեսնել ուրարտուի ֆուտբոլիստերին գրոհելիս և անկեղծ լինեմ, ես ուրարտուից ավելին եմ սպասում, քան այս 30 րոպեի ընթացքում ցույցած։ Տեսնենք կրկնապատկերը, ուժգին հարված է կատարում, առանց ավելորդ ռիսկերի և գնդակը հայտնվում է Արսեն Բեգլարյանում։ Տանգավոր է և անկյունային է լինելու, պարսպասելու ենք տուգանը իրապարակում, ոխանցում, արված և գնդակը շեղ է ընթանում, անում է պատասխան փոխանցում, ազատ է ձախ եզրը, տանգավոր է Միրանյան և հրկվում է ոչ, 11 մետրանոց է լինելու, 11 մետրանոց Գեղամ Արությունյանը խախտեց կանոնները, ուշադրություն և գոլ, 1-1, Ախ, ընտրեմ, փոխություն աչի է ձեր, Մայրովիչ մտավ տուգարը իրապարակ, տանգավորը և գնդակը դարպասում է, 2-1, բարև ներ Նոայից, Ալեշանդրե Ուլիվերան է գոլի եղինակը, կարծես թե, տեսնենք ակնապատկերը, Արման Ղազարյանը պարտվում է դիրքայի պայքարում, թույլ է տալիս Մայրովիչին շրջանցել և այո, Վադիմ Պարամոնովը, ուրարտուի պատիժը չուշացավ, ինչ է այն ֆուտբոլիստները ստանդարտ են իրացնելու, Շահինյան, տանգավոր է, հեռացնում է գնդակը անկյունային, Պոլյակով, Հակոբյան, Մարկարյան և անկյունային է լինելու, նանուս պատարուն է խոտացածքին, գրում են ձախ եզրով, տանգավոր է, Գիասի, թողեց խաղ ընկերոջը, Երոս շարունակվում է, տուգանը իրապարակում արդեն ձախից դիրկավորվել էր, ծյունկա։ Եասի, խլեցին գնդակը, առագրո է կազմակերպել Նոան, տանգավոր է Բեգլարյանը դուրս է եկել, ով է արվացելու, սպատարու, այնքան երկարվի, կենտրոն, դեսիրե, արված և գնդակը դարպասում է 2-2, դուբլ է ձևակերպում, կպումով են փորձում խաղարկել, կենտրոնում տարածություն կա, վտանգավոր է, արված և դարպասապան է պրկում, Կասուլիչը, Մարկարյան և բարձր է արվացում ժիրայրը, պարապոխանցումը բարձրից, չնստեց գնդակը դանուս պատարույի ոտքին, գրոշ շարունակվում է, կփորձի խապել, փոխանցումը կենտրոն, շատ վտանգավոր հարված ստացվեց, պարտականությունները Արամ Հակոբյանն է կատարում, բայց մարչական ամբողջ պրոցեսը և առհասարակ գլխավոր մարչին բնորոշ բոլոր դրվում է Ուգոչուկվու Իվուն, օխանցումը կենտրոն, վտանգավոր է, Մայրովիչ դեպի հեռավոր անկյուններ արվացում, բայց Արսեն Բեգլարյանը, հիմա ակագրո է կազմակերպել Նոան, թույլ է տալիս մրցավարը շարունակել ձախ եզրով, Եասի, Մայրովիչ,
Անկյունային է լինելու։ Բարդ է ասել որ թիմի կատարմամբ, բայց այդ զգացողությունը չի հեռանում, վտանգավոր է և գնդակը շեղ է ընթանում։ Հիրապարակ, վտանգավոր է, արված և փրկում է Վարդան Շահատունին։ Լարվածությունը գնալով հասնում է գագատնակետին։ Գրում է Նոան, արված և վերցնում է բեգլարյանը։ Մտավ տուգանային հրապարակ, ոխանցում բեգլարյան։ Կպործ է ներվից, բարձ է գնում գնդակ։